Հա, սեմ 2001 թվի հոկտեմբերի 30-ին Արցակուրտից վերադարձի երկրորդ օրը գումարտակի շտաբի պետի սենյակում գումարտակի հրամանատարին ամրակցված ատրճանակով տղա սպանվելա պաշտոնական վարկած անզգուշ սպանությունը, իսկ անզգուշ սպանությունը հերքվեց դատաբժշկական փորձակնությամբ, որ տղայի գլխին կար երկու վնասվածք, որոնք ստացել էր կենդանության օրոք՝ բուտկոր ծամոնապակ մակերես ունեցող առարկայի համահարվածի հետևանքով, և դեպքի վայր մտնելիս բոլորական տես վկաները շեշտեցին, որ տղայիս գլխի վրա վնասվածք չի եղել։ Ընդունել է, ես իմ դիրքորոշումը ներկայացրել եմ, ամբողջ քրեական գործում եղած հակասությունները, որոնք իրավական գնահատական չեն ստացել, լսեց, ճիշտն ասած ինձ թված, որ այդ ռեակցիայի պարագայում, այդ կեցվածքի պարագայում պետքա փոփոխություն լինի, բայց երրորդ անգամ, երբ որ ինձ պետքա ընդուներ, ինձ գործը հսկող դատախազը զանգեց, ասեց չի լինելու, գնացեք քննիչի մոտ ցուցմունք տալու։ Քննիչը վերջի հարց առաջադրեց, որ Արտաշիր մոմ անենք այդ հարցերը պարզելու։ Գիտեք, եթե այս աստիճան, այս կարգի աչք եմ փակում նրբությունների վրա, դուք պատկերացնում եք ինչ ա նշանակում Արտաշիրում 10 տարի հետո, պատկերացնում եք ինչ ա նշանակում Արտաշիրում, երբ որ ես չունեմ վստահելի մասնագետ, որը կարող է ներկա լինի Արտաշիրմանը։ Հիմա 10 մեջ արդեն դա սպասում է։